Բարև ձեզ, սիրելի բարեկամներ։ Եթերում Express հեռուստատեսության ծրագիրն է։ Սիրելի բարեկամներ, այսօր ունեմ ինձ համար մի թանկագին հյուր, մի հարազատ հյուր, որին Express հեռուստատեսությունը սիրով հրավիրել է Միացյալ Նահանգներ մի անչափ կարևոր ու հետաքրքիր միջոցառման համար։ Սիրելի բարեկամներ, խոսքս գնում է մեր սիրված հայաստանյան, մեր սիրված կոմպոզիտոր Էդգար Գյանջումյանի մասին։ Եվ ես ուրախ եմ, որ այսօր առիթ կունենամ նրա հետ զրուցելու, զրուցը փոխանցելու ձեզ։ Ողջունում եմ Էդգար։ Գիտես, երկերդ միշտ էլ հնչում են եւ տեսահոլովակները հաճախակի մեր հայկական տարբեր ուրեմն հերոստատեսային ալիքներով ցուցադրվում են, բայց այսօր մենք առիթ ունենք կենթանի զրույց ունենալու կոմպոզիտորի հետ, որը ստեղծել է այդ հետաքրքիր եւ գեղեցիկ երգերը։ Ձեզ շատ հաճելի։ Քո ողջունում մեր սիրելի հերոստատեսին, որից հետո սկսենք մեր զրույցը։ Սիրելի հայ ժողովուրդ, հայեր, ես արդեն երկրորդ օրն է, որ վայելում եմ այստեղ ձեր ջերմությունը եւ երբ որ հենց ոցանավականից գալիս էի քաղաք, ասում եմ, որ ես մարդը հաստատ հայ է։ Ինձ համար դա ես առաջին անգամ եմ այստեղ, վաղուցվանից էի պատրաստում, անդադ ինչ-ինչ պատճառներով հետաձգվում էր, ու հիմա ես որ եկա, ինձ համար դա շատ արտասովոր բան էր։ Ես ցած, որ ես հայտնագործություն արեցի, որ ասեցի, այս մարդը հաստատ հայ կլի, բայց հետո ես ասեցի, այդտեղ բոլորն էլ հայ են։ Ամբողջ քաղաքը գտնել քաղաքը։ Ողջունում եմ եւ այս օրերի մեջ ինչքան որ շփվենք, դա լինելու է, համալրվելու է իմ հիշողությունների բարի այդ տպավորությունների գանձարանը իմ կյանքի, եւ ինձ հետ այդ ամենը տանելու եմ ինձ հետ իմ այս կյանքի ճանապարհով մնացած տարիների վեր։ Հիշողությունների ճանապարհ։ Այո, ճիշտ է։ Մեր հյուրստետով արդեն գիտի, որ Արմեն Ատոմսը պետք է անպայմանորեն սկսի զրույցը մանկությունից։ Ես սիրում եմ, երբ որ իմ զրուցակիցը հիշում է այն տարիները, երբ որ նոր ինքը իր կյանքի առաջին քայլերն էր անում, իրական առաջին քայլերն էր անում։ Գիտես ինչի, որտեվ դա ակունք է հատկապես արվեստագետի համար, այն էլ երբ որ արվեստագետի ընտանիքում ես դու մեծանում, այս դեպքում նկատի ունեմ պապիկիդ, վաստակավոր պարուսույց խորեոգրաֆ Սուրեն Գյանջումյանին, որը երկար տարիներ ղեկավարել է կանաս բարի համույթը, չգիտեմ այսօր գործում է թե չի գործում, գործում է, համույթը կա, փառք Աստծո, որտեվ անչափ հետաքրքիր մի տեղ է գրավում հայկական պարարվեստի, ուրեմն ասպարեզում այդ պարախումբը, երկար տարիների պատմություն ունի, ես էլ ինքս առիթ եմ ունեցել աշխատելու պապիկիդ հետ կանազի ուրեմն մշակութային պալատում, եւ այսօր հաճել է, որ պապիկի թորնիկի հետ եմ հանդիպում, այն արվեստագետի թորնիկի հետ, որը նորից դարավ իր կյանքի բերումով արվեստագետ, երաժիշտ։ Ես ծնվել եմ Երևանում, Բահրամյան փողոցի վրա, ես շատ եմ սիրում այդ փողոցը, դա համարշալի փողոց է շեշտում, եւ մանկությունս այնտեղ է անցել, շատ ջերմ ընտանեկան մտնոլորտում, ընտանեկան մտնոլորտում, եւ ես իրոք այդ սիրո շողերի մեջ, իմ ծնողների, իմ հարազատների, իմ այդ լույսի ներքո այդ շողերի մեջ մեծացել եմ, եւ այսօր շատ ցավալի ենս տեսնել այն երեխաներին, որոնք սրկված են մանկատներում են, եւ անգամ եւ մանկատներում չեն, բայց ինչ որ ոչ նորմալ իրավիճակի պատճառով ջերմությունից զրկված են, այնպես ընտանիքներում են, որտեղ մի ծնողը բացակայում է կամ երկուսն էլ կան, ինչ-ինչ, այսինքն ես գացել եմ, դա իշխան քաղցր պահ է, նորմալ ճիշտ ծնողի վերաբերմունքը, եւ հիմա էլ ես եւ իմ տիկինը աշխատում ենք մեր զավակին այդ նույն ջերմության մեջ մեծացնել։ Կեցեք։ Իսկ այժմ մեր եթերում կհնչի Էդգար Գյանջումյանի «Իմ Երևան» երգը։
ազատ իմ տունն ես միշտ եղել իմ Երևան իմ Երևան քո հետ կամին բախտիս հունն ես եղել իմ Երևան իմ Երևան քո տունն եմ ես հավես քո ծորը ծորածո Zarit yeraz namme im lut Kotornem yes havech kotore zoratso Zarit yeraz namme im lut Yerkumem yes im anmarusi khava Gorkumem kes artnatsokh khavakim yan kimse Բակերում ես ինձ եմ միշտ փնտրում իմ Երևան իմ Երևան Կոտորն եմ ես հավերժ կոտորը սորացո ծառիդ երազնան մեր իմ հույս Կոտորն եմ ես հավերժ կոտորը սորացո Ու Հայաստանում այդ ավանդը կար մեր մեծերից էր գալի, մեր ծնողներն էլ երևի հետևելով նրանց երեխաներին ուրեմն տարբեր երաժշտական կամ որևէ թատերական կամ որևէ մի խմբակ էին տանում, որպեսզի երեխան սպորտի հետ զուգահեռ նաև արվեստով ուրեմն լցվի և զարգանա որպես նորմալ ինտելիգենտ հասարակությանը պիտանի մարդ։ Մեր ուրեմն հատկապես երևանյան իրականության մեջ դա ընդունված էր եւ շատ անգամ սեղանի շուրջ ծնողները բարձնում էին թե տես երեխաս ինչերի է հասել իր խմբակում կամ չգիտես իր անսամբլում հետաքրքիր լսել այդ մասին ինչ խմբակ ես հաճախել հետո ինչ ելույթներ ես ունեցել մանկության տարիներին ինչ որ մենք էլ հատկապես ես հիշում եմ պիոներական ճամբարներ էին անում չգիտես ինքնագործ խմբակներ կար որտեվ այդ ելույթներն էլ արդեն քեզ կարծես թե ձգում էր ինչ որ մի ճանապարհի, որը սպասում էր քեզ արջևում։ Այո, ես ասեմ որ անկախ նրանից թե երեխան կդառնա արվեստի գործիչ թե ոչ, շփումը երեխայի բնականաբար հայտնագործում չեմ անում այդպես է արվեստի հետ։ Ինչքան էլ որ շփվի, ինչքան ժամանակ դա միայն կերտում է նրա աշխարհը։ Գեղեցիկ խոսք է, կերտում է, իրոք որ կերտում է, կերտում է հոգին։ Այո, և ես էլ հաճախել եմ երաժշտական դպրոց, Երևանում կա այդպիսի դպրոց, ձայնի պահպանման դպրոց Դավիթ Զալյանի ստեղծած և հեկավարած, որտեղ անցնում էին
տարբեր երաշտական առարկաներ եւ այնտեղ եմ հաճախել։ Իշում եմ հենց ներկայացումներ էին լինում եւ ես մինչ այդ ինչ որ ձևով դրսեւորել եմ փաստորեն հակում դեպի երաշտությունը եւ որն է եղել այդ դրսեւորումը ինձ համար շատ զարմանալի մի բան որ ծնողներս են ինձ պատմում որովհետեւ ես այդ ժամանակ 2 տարեկան էի համարյա այո տարիքից անգամ հիշողություն կա այո ու նրանք պատմում են որ ես մի օր մոտեցել եմ դաշնամուրին ու սկսել եմ ինչ-որ մի բան չգիտեմ համար երևի չեմ ասին նվագել ինչ-որ մի հնչյուններ այստեղ այո ու հնչյուններ նրանք ասել են սա ի՞նչ է ես ասել եմ ի՞նչ ես նվագում ես Զարմանալի պատասխան եմ ասել, չեմ հասկանում, ի՞նչ նկատի ունեի։ Ասել եմ, տիեզերք եմ նվագում։ Ի՞նչ ես ասում։ Տիեզերք եմ նվագում։ Այսօր ծնողները այդ քեզ հիշացնում են։ Այնց արդեն ինչ ես սկսեցի նվագել, նրանք այդ, այսինքն ես փոքր չէ, ես փոքրուց այդ պահը իրան ինձ պատմել են։ Իրանք էլ որտեվ զարմացած էին մնացել, ասես ասում իրար նայեցին, Էդգարը ոնց տիեզերք եմ նվագում։ Ու Հետո հասկացա որ մի ֆանտաստիկ երաշտություն է եղել։ Այո։ Էպես ամփոփվել է քո մեջ, որ դիեզեր բառըս ասել։ Այո։ Եվ ինչպես որ կա ամեն մի շնոր, որ մարդկանց արկևում է լույս, սեր, ալինի դա։ Տարբեր ոչ միայն արվեստի, բառս դարձավ ինձ համար, որ ի վերուստ է տրվում։ Ինչ խոսք, ինչ խոսք։ Այն ամենը ինչ որ պետք է արկևի լույս եւ բարություն եւ օգուտ տա այս աշխարհին մարդկանց։ Եվ ոչինչ հանգարցակի չի լինում։ Ոչինչ, ամեն ինչ ճիշտ է ասում, ի վերուստ է լինում։ Եվ մեկը կկոչի դա Աստված, մեկը կկոչի դիեզերք, դա կարեւոր չի։ Կարեւորը որ կա այդ մեծ ուժը, Աստծո ուժը, այս դեպքում ես ուզում եմ ասել Աստծո ուժը ի վերուստ, որը կարգավորում է մարդկության կյանքը և հատկապես անհատների այն տաղանդավոր անհատներին կարծես թե ինքը նշмарում է եւ իր ափերի մեջ առաջ է մղում։ Այո, այո, իդեպ շատ ճիշտ է, ես համաձայնվում եմ ձեզ հետ, որ եւ ավելացնում եմ, որ կարեւոր է, որ ոչ թե ուղակի դիեզերք, այլ Աստված, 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 ոչ թե սենց ուղակի անորոշ Այլ այո, որոշակի Աստված, որը տվել է իր կամքը Սուրբ Գրքի միջոցով, որը մեզ առաջնորդում է, որը իրեն ցույց է տալիս բնության երևույթների մեջ, մարդու կառուցվածքի մեջ։ Ես երևի հետաքրքիր կլինի հանդիսատեսին իմանալ, որ իմ առաջին կրթությունը մաթեմատիկոս եմ։ Ես բարձրագույն մաթեմատիկա եմ սովորել, ուսումնասիրել, ավարտել եմ կիրառական մաթեմատիկայի բաժինը պետական համալսարանի։ Ավականին բարդ բաժին։ Եվ ֆիզմատ դպրոցն եմ ավարտել միջև այդ, հետո ընդունվեցի այդտեղ եւ սիրում եմ խորանալ երևույթների մեջ, դիեզերական եւ այլն, եւ ամենտեղ երևում է արարիչ, որովհետեւ չկամ որ խորանում ես, տեսնում ես, որ մենակ ես չէ, շատ նոբելյան մրցանակակիրներ, խոշոր գիտնականներ հիմա հանգում են այն բանի, որ այո, իհարկե, քանի գիտությունը զարգանում է, նրանք ամենտեղ սկսում են ավելի ու ավելի շատ տեսնել, որ այս ամենի հետևում կանգնած է հզոր ճարտարապետ, հզոր ուժ, այո, Աստված։ Այո, Աստված։ Դե փառք Աստծուն ամեն ինչի համար։ Եվ նույն տարիներին, երբ որ ուսանում էի գիրառական մաթեմատիկայի բաժնում, այդ դասերի ժամանակ սկսեցին ծնվել իմ մեղեդիները։ Որքան էլ տարօրինակ չլինի, այո, ես նստած դասերին բարդ բանաձևերի մեջ արանքներում մենք գտանք այն օրը այդ հին թղթերը որտեղ որ ձևերի մեջ գրած նոտաներ այո դրանց մեջ այսինքն ինչու է այդպես եղավ որովհետև մեղեդիներ սկսեցին հնչել իմ մեջ ու ես դասի ժամանակ նստած եւ նույն այն երկիրն այրան երկը հենց դա գտանք ի՞նչ ես ասում հենց ինչ որ միտեղ այդ ժամանակ ես գրել այո ինքը բարդ երկ է բարդ եւ Դերնու ժամանակ մաչելի եւ հիշվող գրել եմ այդ բանաձևերի արանքում, որովհետեւ հնչում էր շատ ու շատ մեղեդիներ։ Այսինքն միանգամից այդ աղբյուրը ստեղծագործելու բացվեց։
Եթե խնդրեմ, մի փոքր հատված երաժշտական այդ երգից, ուղղակի ուզում եմ, որ մեր հեռուստադիտողը ընկալի. Գորժայրերը քո ափում, ով կյան թող դառնա, ապրիր երկիրը. Ծնվել է հենց այս դասերի ժամանակ, ասեմ, որ ես փոքրուց երազել եմ ստեղծագործել, տարքիր երևույթը, ինձ համար… Հասկանալով, ձգտել է ստեղծագործել։ Ձգտել եմ, այսիքն, բայց չեր ստացվում, ինձ համար… Դա որ տարին է նա, ներողություն, 14… Այո, 12, 13, 14, 15, մինչև այն պահը, երբ որ սկսեցի ստեղծագործել, ինձ համար կոմպոզիտորը մի հրաշագործ էր, այսքան ես ասում ես մարդը ոնց է մեղեցի ստեղծում, ու ես… Մտորել ես այդ մասին, այո, մտորել եմ… Ով է կոմպոզիտորը, ինչ է անում… Կոմպոզիտորը հրաշագործ էր ինձ համար… Կեզ համար… Հա… Եվ ես անսատ ուզում էի կանգնել այդ ստեղծագործելու ուղու վրա, ինչպես, վերցնում էի տարբեր բանաստեղծների գործեր, այսպես դնում էի դիմացս, ու ինչ-որ փորձում է ինչ-որ մի բան անել, ոչ մի բան, եթե չկա, ուրեմը չկա։ Անգամ իմ ընկերներին էի հարցնում, կարող է դու բանաստեղծություն ես գրում, կարող է ինչի որ, ասում էին այո, եթե որ ասում էր, մետ կբերես, այսքը ես երազում էի գրել երաժշտություն, բայց ոչինչ չի ստացում։ Ես այդտեղ մի բան էլ հասկացա, որ չկա մի տեղ, դու գնաս ասես բարև ձեզ, կսովորեցնեք ես երաժշտություն գրել։ Այո, չկա։ Չկա։ Դու կարող ես ասել կսովորեցնեք, որ դառնամ բժիշկ, կդառնաս, բայց կարող վատ բժիշկ լինես ուղղակի, որտեղ դա քո շնորհքը չի։ Կդառնաս լեզվի մասնակետ, բայց վատ մասնակետ, որտեղ դու քո շնորհքը, բայց կսովորես։ Բայց չկա մի տեղ, որ ասես դարձրեք ինձ, օրինակ, կոմպոզիտոր։ Հա, բամ, օրինակ, չգիտեմ, ուծե հենց երաժիշտ ասեմ, որտեղ դա է երաժիշտ։ Իհարկե։ Իհարկե, պետք է հղկես այն, ինչ որ քեզ տրված է, դա ուրիշ բան հղկելը, բայց որ սովորեցնեն, եվ մի օր այ սկսվեց, բացվեց, որ ես սկսեցի հնչել երաժշտություն, հնչել, ինձ արդեն տեքստեր պետք չեն, եւ դա դարձավ ոնց որ կարելի ասել ինչ որ ոչ ստեղծագործելու, ոչ սկզբունք չասեմ, այլ ոչ որ ես մեղեդուց է ծնվում, հետո տեքստը, որ գրում է, այսքան ինձ պետք չէ ինչ-որ մի բան, և ես հենց սկսեցի գործիքային ստեղծագործություններից, իմ առաջին ստեղծագործությունները գործիքային պիեսներ էին, և հետո էլ երկերի մեջ միշտ գրում եմ երաժշտությունը, գրեթե միշտ, 90%-ում, նոր հետո բանաստեղծեց աշխատում եմ, նրանք գրում են տեքստը երգի։ Այսինքն, այն ժամանակ, եթե փորձում էի ելնել տեքստից, այնպիսի մի քանի երկեր էլ ունեմ, որ տեքստի վրա եմ գրել, այդպիսի երկեր է կան։ Այո, եվ այդ աղբյուրը ինձ մեջ բացվեց, ու ես կա երջալիք է, որ այն ինչի մասին ես երազում էի, ինձ տրվեց։
Մինչև հաջորդ հարցին անցնելը, գիտես որ հերոստատեսությունը առանց գովազդների չի կարող գոյատևել։ Այնպես որ սիրելի բարեկամներ, մի փոքր գովազդային դատար, որից հետո կշարունակենք մեր զրույցը կոմպոզիտոր Էդգար Գյանջումյանի հետ։ Մնացեք մեզ հետ։ Էդգար, շարունակելով զրույցը, ես անպայմանորեն կուզեի, որ դու վերհիշեիր եւ պատմեիր մեզ այն պահը, այն առաջի քո ելույթը, միևնույն է, որտեղ դա եղավ, ինչ որ ընտանեկան հավաքի ժամանակ, թե մեծ դահլիճում կամ փոքր դահլիճում կամ որտեղ էլ որ եղավ այդ ելույթը, արդյոք այդ ելույթը կարևորեց քո հետագա երաշտական ճանապարհը, քո երաշտական կեցվածքը, քո երաժիշտ լինելը։ Դա 98 թվականի ապրիլի 15-ն էր, իմ ծննդյան օրը, հանրային ռադիոյով, ազգային ռադիո, հիմա հանրային, ազգային այն ժամանակ կարծեմ, հնչեցին երկու ստեղծագործությունները, գործիքային։ Առավոտ էր, ես պատրաստվում էի համալսարան գնալ, այն ժամանակ երրորդ կուրսում էի սովորում։ Եվ այնպիսի տպավորություն էր, որ հեսա գնալու եմ, հենց մոտենամ համալսարան, այո, մոտենամ համալսարանին, բոլորը կասեն, լսեցինք, հետիչ լավ էր, լսեցիք, ու ես ցից ապշելի, ոնց, իմ մտքերը ցենց գնալու են հասնեն մարդկանց, ինքս լսեցի 8-ին առավոտյան, ասեցի, իսկ այժմ կլսեք երիտասարդ, առաջին անգամ կլսեք երիտասարդ ստեղծագործողի երկու ստեղծագործություն ու հայտարարեցի, ու ես հպարտ քայլելով ուրախացած գնացի դասի, պարզվեց, որ հոսքով չէր լսել, որտեղ բոլորը գալիս էին, գալիս էին դասի, այսինքն ոչ ոք որնա, կային մարդիկ, բայց ես այդպես է, չէ, որ ուղղակի դու նրանց չես հանդիպել, հանդիպել ես կողերին, որ քեզ հետ միասին սովորում։ Եվ հետո եղավ իմ առաջին երգը, Սուզան Մարկարյանը կատարեց, նույն ժամանակ, հենց 90 թվականին հայտնի բանաստեղծի հետ սկսեցի համագործակցել, Լևոն Բլբուլյանի, գիտեմ, շատ հրաշալի մարդիկ են միշտ բանաստեղծներ գրել, տեքստեր երկերի վրա, մեղեդիների վրա, ճիշտ ասեմ, եւ հետո Շուշանի հետ հանդիպեցի։ Ես ներողություն եմ խնդրում, քանի որ դրա մասին խոսեցիր, արդյոք դու մեղեդին տալիս ես բանաստեղծին, որի վրա նա ստեղծում է, թե պատրաստի արդեն իր բանաստեղծությունից ինչ որ։ Չէ, հենց դա է, որ փաստորեն հիմնականում այդպես եմ ստեղծագործում, որ սկզբից մեղեդին է լինում, հետո բանաստեղծը մեղեդին, հա, հետո միաս ինքը աշխատում է, բերում է, նայում ենք, հետո ասում եմ, այստե լավ է, օրինակ, բայց այդտեղ ոնց որ լրիվ չի միաձուլվում, եւ այլ, այտենց պրոցեսը գնում է աշխատանքային, ծնվում է երգը, ծնվում է երգը, խնդրեմ շարունակ, հայրենիք երգը եղավ, հետո ստեղծագործությունը նկարահանվեց սրա հիման վրա, իմ առաջին տեսահոլովակը, ես Շուշանի հետ նկարահանվեցի, շատ էի սիրում տեսահոլովակներում նկարահանվել, ռեժիսորներից խոսում էի, ասում էի, ինձ անպայման մի հատ դեր պատրաստեք կամ մի բան, այսինքն ինձ հաճելի էր դա շատ, դա եղավ, հետո 2001-ին եղավ երկ Շուշանի, Սիրուշոյի 99-ի ու Սուզան Մարկարյանի կատարմամբ Երևան երգը։ Միշտ այդպես։ Միշտ մոր նման եղիր Երևան այդ երգը ծնվեց։ Ով էր հեղինակը խոսքերի։ Խոսքերի Վահան Անդրեասյանը։ Վահան Անդրեասյան։ Եվ սկավառակը թողարկվեց 2001-ին։ Եվ այստեղ էլ Armenian Music Awards
այդ մրցանակաբաշխության ժամանակ էլ մի խոսքով դե շահեց լավագույն սկավառակ, այսինքն առաջին սկավառակը դեր։ Այո, այն ժամանակ էլ առիթ կար գալու ոչ որ ոչինչ չի կար։ Ահա, բայց հիմա ուշլինի նուշլինի տարբերակն է։ Այդ երգել լավագույն օրիգինալ երգ այդ նոմինացիայում ճանաչվեց հայրենիքը եւ այդ սկավառակում ընդգրկվեց նաեւ այն ժամանակ շատ սիրվեց այդ երգը երեկոն Ալա Լևոնյան հետ ես կատարեցի առաջին անգամ նա առաջարկեց որ իր հետ երգեմ Գերեցիկ երկեր եւ գիտես ինչ այս հետաքրքիր նկարահանման ժամանակ ինչ որ հետաքրքիր արդեն ծիծաղված արդեն գիտեմ որ ինչ որ հետաքրքիր ուրախ նկարահանումներ է եղել կապչունը ինչքան լուրջ է երկը բայց process-ը ինքը նկարահանման միշտ այդպես է միշտ այդպես ուրեմն զավեշտական բան է պատահում է պատմել մի պահ կար երբ որ մեքենա ենք վարում։ Գիր մեքենա էր ավելի հին, անգամ որ այգում մանգալու համար տենց ու ես նստեցի ալան կողքսեր եւ որոշեցին շատ օրիգինալ ինչ-որ բան ստանալ, որ օպերատորը բարձրացավ հենց մեքենայի կապոտին, հենց անգամ են շիտի վրա, հա, ասած շիտի կապը կամ դասնակալ։ Հա։ Եվ Ես էի, ես եկա ոգևորված էի, բայց որ տեսահոլովակ դե կարանում եւ մի պահ եղավ, որ չզգացի ոչ արգելակեցի օպերատորը այդ կամերայով անգամ լավ էր խոտերի մեջ եւ այլ ինչքան եք հիշել, լավա բան չեղավ։ Ուրեմն եւ ընդհանրապես շատ ուրախ անցավ ամեն ինչ, ինչպես որ միշտ է լինում այդ նկարահանումները իհարկե Եվ այնտեղ մի պահ կա, որ երբ որ իբր սյուժեն այնպես է, որ ես դառնում եմ հայտնի եւ մոռանում եմ հերոսուհուն, հետո ուրիշ աչքա հետ եմ, բայց կարծես թե այդ հերոսուհին իմ ինչ-որ կինն է լինում, ոնց որ հետո վերադառնում եմ տուն։ Ես տունս վերադառնում։ Հա, վերադառնում եմ տուն ու այնտեղ մի պահ կա, որ այդ աղջկան ծաղիկ եմ տալիս։ Ինձ ասպել, տնաշել, նենց տվեցի, ես հետո նկատեցի, որտև ոգերություն ես էլ շատ, թե ինչ, ես վերցրեցու աղջկան
դեպքի մեջ քծկեցի սանիկը, մենք նստած էինք այնտեղ պապլավոկով հետ, այտենց նկարահանումներ կային, այտեղ երևի հասկացել էի, որ լավ չէ, լավ բան չէ սիրուհի վերալ։ Երևի հատուկ է սարել, որ հետագայում տիկին հետ Վիկտորիան նայելուց խանդի տեսարանը չսարքի։ Պատահել է, որ խանդել է։ Ես գիտեք, ասեմ ձեզ, որ երբ որ մի քանի տարի առաջ իմ կյանքում մեծ շրջադարձ կատարվեց, ես ամեն ինչ վերագնահատեցի եւ պարզ ասում, որ այն ցեղը շատ ու շատ այդ աչքերի վրա լցված եւ այլն մաքրվեց, վարակույրը, այո, այդ շղարշը գնաց եւ ես հասկանում եմ, թե ինչքան սուրբ բան է ընտանիքը։ Գեցես։ Եվ գեցես։ Եթե մարդ այդ հավատարմությունը չի պահում, նա պղծում է իր ընտանիքը։ Նա ինքը իրեն է պղծում։ Նա պղծում է ինքը իրեն եւ իրեն այդ ընտանիքում։ Այո։ Եվ միտքը, գիտակցությունը Աստված միացնում է այդ երկուսին, որպեսզի նրանք ամբողջ կյանքում լինեն հավատարիմ եւ եթե մարդ ահա որ մեծ մեղք է գործում, երբ որ այդ սրբությունը խախտում է։ Ինչ խոսք։ Եվ ինքին է ինձ իմ գիտի, ես գիտի, որ ես այս ուրախությունը վերապոխված կյանքի ճաշակել եմ եւ հասկացել եմ, որն է իսկական ճշմարիտը։ Դա ձեր սերն է, գիտես, որով երբ որ սեր կա երկուսի միջև, կա նաեւ վստահություն եւ ինչ տեսակ աղջիկների հետ էլ ասես ստեղծագործական աշխատանքի մեջ ես միևնույնն է, նա գիտի, որ դու ստեղծագործում ես, բարի, ուրեմն գործեր եք անում։ Սա է կարևոր, թե ոչ, ուրեմն անիմաստ է այդ երկուսի կյանքը։ Եվ հատուկ կուզեի, սիրելի երիտասարդներ, դուք այս ամենը հիշեիք եւ ընտրություն անելուց հասկանայիք, արդյոք դուք սիրում եք այդ էակին, որի հետ պատրաստվում եք ամուսնանալ, մինչև քայլանելը կշրադատեք, հասկացեք ձեր հոգու եւ սրտի, ուրեմն իրական կուտակված այն սերը, դա անցողիկ է, թե իրոք սերը, որտեղ գիտեք, հակառակ դեպքում հետագայում երեխաներ կան, որոնք դժում են բաժանություններից, անգամ եթե բաժանություն չի, բայց այդ անդուր մի կյանք է սկսվում, որ երկուսն էլ կարծես թե թելը ձգելով մի կերպ իրար տանելով ապրում։ Ահա որ բան է։ Ահա որ բան է, գիտես, մենք շատ ենք ֆիլմեր նայում, գրքեր են կարդում եւ նմանատիպ սյուժեներ շատ ենք տեսնում, դրա համար սիրելի բարեկամներ, սա շատ լավ օրինակ է, որ Էդգարը պատմեց իր անձնական սիրո, իր անձնական կյանքի մասին, այնպես որ ուշադիր եղեք ինքներդ ձեր նկատմամբ, եղեք ազնիվ ինքներդ ձեր նկատմամբ։ Ձյունը երկե, ձյունը լուր է, նոր մեր օրերից, նա ասում է, դու իսուր ես, հեռացել հույսից, ոչ քո սերը չի մոռացվել, չի կորել անդարձ, կադեր վերադարձ, կադեր վերադարձ, ոչ քո սերը չի մոռացվել, կադեր փրկություն, դու այդ ասացիր ինձ, ձյուն, ախ ձյուն, դու ինձ երգիր քո երգը, որ վերադարձ,
կուզեի լսել Էդգարից այն առաջի համերգի մասին, որ տեղ ունեցավ Երևանում, հետաքրքիր է լսել, ինչպես պատրաստվեցին, ինչպես ընդունեցին, ովքեր էին մասնակցում։ Դա 2004 թվականն էր։ Դա քո առաջին, այո, առաջին մենահամերգն էր, եւ այդ թվականին դուրս եկավ իմ երրորդ ձայնասկավառակը, եւ շնորհանդես եղավ Երևանում, մյուսօրն էլ համերգը օպերայում եղավ։ Էլի իմ ծննդյան օրը։ Օպերան կարծես թե մեր մշակութային սիրտը լինի։ Հետաքրքիր է, քաղաքի կենտրոնում էլ է ու ամենակարևոր միջոցառումները, բացի այն, որ այդտեղ օպերային եւ բալետային հրաշալի ուրեմն ներկայացումներ են տեղի ունեցել եւ ունենում են, այլ ուրեմն մշակութային ձեռնարկներն էլ, եթե կարևոր ձեռնարկներ են, միշտ էլ ուրեմն ես այդպես եմ հիշում, որ օպերայի ուրեմն եւ բալետի պետական թատրոնի բեմահարթակում են եղել այդ դարում։ Այո, ես ֆիլմ եմ այդ շենքը։ Եվ ես ուրախ եմ, որ քո առաջի համերգը այդտեղ է տեղ ունեցել։ Այո։ Փաստորեն այն համալսարանական առավոտից 7 տարի անց։ 7 տարի անց։ Ու արդեն այդտեղ ուրիշ պատկեր էր։ Արդեն մարդիկ լսել էին շատ անգամ, մարդիկ սիրում էին իմ ստեղծագործությունները, հա։ 7 տարվա ընթացքում արդեն այդ պահը եղել էր ու շատ մեծ հաջողությամբ անցավ։ Դա քո տարիների նաև հաշվետվությունն էր։ Այո, երաշտասերների արչև հաշվետվություններ։ Ես այդ ժամանակ 26 տարեկան էի, 26 ամյակներին հենց օպերայում նշեց իմ ծնունդը փաստորեն, հենց ծննդյանս օրը բեմի վրա, ապրիլի 15-ն օրից։ Այո, այդ հազարավոր ճիշտ 7 տարի հետո այդ մարդկանց հետ այդպես մեծ ծնունդ դրավ փաստորեն, հնչեցին իմ բազմաթիվ երգերը, Արմեն Մարտիրոսյանն էր իր բենդով ներկայացնում։ Մեծ նվագախումբ էր։ Այո, նվագախումբ էր, հայտնի սիրված կատարողներ։ Ովքեր էին։ Վայ, դա երկար թվարկ է։ Այո, այդքան շատ երկար մեծ համերգ էր, այո, եւ չեմ ուզի ինչ-որ մեկին հանգարց չասել, մոռանալ։ Մեր լավագույն երգիչներ, երգչուհիները։ Այո։ Եվ հետո մենք այնքան լավ անցավ, որ աշնանը կրկնեցինք հոկտեմբերին այդ համերգը, նույն տարի, նույն տարի։ Իսկ հետո լրիվ ասպասելի ստիպած, լավ իմաստով ստիպած երրորդը արեցինք, որտեղ տոմսերը մի շապատից ավել 10 օր շուտ, որը Հայաստանի համար այսպես այն տարիներին էլ բազարիկ երևույթ էր, վերջացել էին, եւ շատ ու շատ մարդիկ, որ զգացինք, որ էլի կուզենան գալ, մեկ շապատ անց երրորդ համերգը արեցինք հոկտեմբերին, առաջին հոկտեմբերի 7-ին, մյուսը 14-ին թե 15-ին հոկտեմբերի երրորդ համերգը, էլի ես էլ հետարքիր է, որ ամառվա ընթացքում ինչ-որ հասցրել էի նորը անել, ներկայացրեցի մի քիչ փոփոխված ծրագրով աշնանը, այսինքն նույն համերգներ մի քիչ ավելացրած, փոփոխված, այդ երեք մենահամերգներն էին։ Իսկ ինչ այդ էլ իմ երկրորդ սկավառակներ դուրս եկեց սինգլ, եւ հիմա էլ 4-րդ սկավառակը, որ էլի սինգլ էր, այս նոր սկավառակից առաջ, հավատայի վաղոցիր, այդ արքիր բանա, այն նոր մտքովս անցավ, հիշեցի, որ երկուսն էլ մեկ երկեր եւ երկուսն էլ վաճարքի համար չէր։ Վա։ Դες էս ծուն գիտեի, բայց ինձ չէի կապել այս երկու բանը։ Այս մեկը հավատայի վաղոցիր է կոչվում, հենց ես է կատարեցի, որ երբեք խոսենք այդ ծրագրերի բարեգործական դրա մասին։ Իսկ 2002-ին ես գրեցի մի ստեղծագործություն, որ հենց Ամերիկայի հետ էր կապված։ Ինչ առումով։ Այն առումով, որ նույնված էր սեպտեմբերի 11-ի զոհերի հիշատակին։ Ես մի հիմնադրամ Մոսկվայից պատվիրեց այդպիսի մի գործ, որ գրեմ, եւ պետք է նպատակներ, պետք է բաժանվեր զոհվածների ընտանիքներին, եւ Ջիվան Գասպարյանը պետք է նվագեր այդպիսի պայմաններ այնտեղ։ Ես գրեցի այդ ստեղծագործությունը եւ բաժանվեց այդ մի քանի հազար մարդու, ամերիկ զոհվածների ընտանիքներին, եւ
ինձ ասացին, որ լավ արձագանքներ կա, շատ շնորհակալ են, որ հայ է հերինակը եւ Ջիվան Գասպարյանը վստրուն այդ մասնակից են, այո։ Եվ 2008-ին երկրորդ սինգլը Հավատա եւ Աղոթիր դա կապվեց այն ուրեմն հիմնադրամի հետ, որ ստեղծեցի, քո ստեղծածի հիմնադրամի։ 2000 ինչպես է կոչվում հիմնադրամը։ Օգնեմ հիմնադրամը, որ 2008-ին ստեղծեցի, որը օգնում է Արան Քաղցկեղով հիվանդ երեխաներին արդեն 2 տարի։ Եղավ իմ 4-րդ մենահամերգը։ 4-րդ մենահամերգը մեծ դահլիճում ֆիլհարմոնիայի դեկտեմբերի 20-ին, հենց նոր տարվա այդ ավրերից առաջ, Սուրբ Ծնունդից առաջ։ Եվ դա համերգ էր, նոր իմ համերգն էր եւ համել հիմնադրամի շնորհանդեսն էր մեկտեղ, պաստորեն։ Մենք օգնում ենք կոնկրետ եւ հիվանդանոցներին, որտեղ կան այդ երեխաները եւ որ այդ օգնությունը անմիջականորեն կապված է երեխաների հետ, այսինքն բուժ սարքավորումներ, շատ թանկարժեք դեղորայք, շատ թանկարժեք, այսինքն կարող է օրինակ հազարավոր դոլարներ արժանա մի դեղը, ինչ ես ասում, այդ բուժման ընթացքում եւ ընտանիքները շատ ու շատ դեպքերում չեն կարողանում, կամ էլ արդեն եկել հասել են, ամեն ինչ որ հնարավոր է վաճառել են եւ այլն, ուրալվես չկա։ Եվ կոնկրետ մենք օգնում ենք այդ դեղորայքը կոնկրետ հիվանդների համար ծակելու դեպքում եւ շատ հաճախ է ծակում։ Այսինքն լի գրեթե շատ մի խոսքով անընդհատ դիմում են հիմնադրամ եւ մենք էլ ես պատկերացնում եմ, հա, կոնկրետ օգնում ենք, որ այդ դեղորայքը ճիշտ ժամանակին հասնի երեխաներին։ Նաեւ տարբեր այցելություններ, միջոցառումներ, որ նրանց առօրյան կարողանանք ավելի լավը դարձնել հիվանդանոցային առօրյան։ Եվ բավականին մեծ արդյունքներ կան ընդհանրապես այդ բնագավառում, նրանցից շատերը վերադառնում են կյանք, ընտանիք եւ դառնում են, ասենց ասած, հասարակության լիարժեք անդամներ։ Գիտես, ձայնասկավորակները քո այս նոր երաժշտական ալբոմը նորից ուրեմն այդ հիմնադրամի համար է պաստորեն աշխատելու Բարիսլավի մաստով, քանի որ վաճառված ուրեմն այդ ձայնասկավորակների հասույթը պետք է տրամադրվի այդ հիմնադրամին։ Այդպես այնտեղ գրված է, որ փաստորեն գնելով այս սկավառակը դուք հրանդակում եք այդ երեխաներին, սկավառակի վրա հենց գրված է, եւ ես ընդհանրապես որոշել եմ իմ արվեստի մեջ ինչ որ անեմ եւ միշտ լինի այդ մասնիկը լինի, այո, մասնիկը լինի իմ ստեղծած այդ հիմնադրամին օգնության մասնիկ։ Այո, այնտեղ երկու սկավառակ է դեպ, մեկը գործիքային ստեղծագործություններով, մյուսը երկերով, ընդհանուր 29 ստեղծագործություններ։ 29 ստեղծագործություն։ 29 ստեղծագործություն այդտեղ։ Ես սիրով կներկայացնեմ։ Մնում է ուղղակի ուրախանալ, որ աշխարհում կան Էդգարի նման մարդիկ, հատկապես արվեստի մեջ, ես կուզեի նշել, որ մշակույթի մեջ կան այդպիսի մարդիկ, որոնք ստեղծում են այդ հիմնադրամները եւ ուրեմն իրենց կյանքը նվիրում են, որպեսի օգնեն բոլոր այն կարիքավորներին, որոնք սպասում են այդ օգնության ձեռքին։ Դեին սիրելի բարեկամներ, շարունակում ենք մեր ծրագիրը։ Ձեզանից շատերը ինչ խոսք ներկային այդ հրաշալի միջոցառմանը, որ տեղի ունեցավ Էքսպրես Արվեստի կենտրոնում։ Շնորհակալություն եմ հայտնում բոլոր նրանց, ովքեր գնացին ձայնասկավարակներ եւ աջակցեցին օգնեմ այդ բարեգործական հիմնադրամին, որը ստեղծել է մեր սիրելի կոմպոզիտոր Էդգար Գյանջումյանը եւ իր ամբողջ սիրտն ու հոգին տրամադրել է օգնության իր հայրենակիցներին, այն մարդկանց, ովքեր այդ օգնության կարիք ունեն։ Շատ ապրես Էդգար, անչափ շնորհակալություն, եւ նաեւ
կուզեի, որ երկու խոսք ինքդ քո շնորհակալական խոսքը ասես այդ երեկոյի հետ կապված այդ մարդկանց, ովքեր մասնակցեցին, ովքեր ներկայ էին, որից հետո քո թույլտվությամբ մի փոքրիկ հատված ուրեմն ցույց տանք եւ մենք էլ նորից այդ հաջույքը ունենանք վայելելու այդ երեկոյին։ Շատ շնորհակալ եմ, որ եկաք։ Շնորհակալ եմ, որ ձեր կյանքից այդ ժամերը տրամադրեցիք, որ շփվենք միասին։ Ես միշտ մեծ սիրով կհիշեմ ձեր շնորհիվ այդ իմ կյանքի անմոռանալի երեկոն։ Ուսում եմ, որ էլի կհանդիպենք։ Դե ինչ, դիտենք մի փոքրիկ հատված, որից հետո կշարունակենք ծրագիրը։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի հյուրեր, ուրախ եմ, որ այսօր Express Արվեստի կենտրոնը նորից լեցուն է արվեստասերներով։ Express հեռուստաընկերությունը հատուկ հրավերով Հայաստանից Միացյալ Նահանգները հրավիրել մեր ճանաչված կոմպոզիտորներից Էդգար Գյանջումյանին։ Գյանջումյան ազգանունը շատ շատերի համար ծանոթ ազգանուն է, հատկապես երևանցիների համար, և ովքեր հիշում են Երևանի ալյումինի գործարանը, նաև տեղյակ են, որ այդ ալյումինի գործարանը ուներ մի հրաշալի պարային համույթ, որը երկար-երկար տարիներ և մինչև այսօր ղեկավարում է մեր սիրելի Էդգարի պապիկը, Սուրեն Գյանջումյանը։ Խնդրում ծափերը ողջունեմ։ Ես սիրով ուզում եմ հրավիրել բեմ մեր սիրված երաժիշտների, նրանք այստեղ են։ Համայնքի ճանաչված երաժիշտներ, ջութակահար Հովանես Մեղրիկյանը և թագջութակահար Հովիկ Հովանիսյանը։ Thank you.
Ափսոսում եմ, Էդգար, շատ եմ ափսոսում, որ հերոստատեսային ժամանակը իրոք անչափ կարճ է, բայց ինչ առած, մենք պետք է ուրեմն ծավալվենք այդ սահմաններում, եւ եկավ պահը, որ մենք հրաժեշտ ենք մեր սիրելի հերոստատողին, ես էլ հրաժեշտ տամ քեզ, որտեվ արդեն պատրաստում ես մեկնելու Միացյալ Նահանգներից հայրենիք, Հայաստան, մեր բոլորի կարոտած ուրեմն հայացքներն ու սրտի ուրեմն տրոփյունը հետը տանելով, լից կեսա նորից դեպի հայրենիք, մեզանից դեպի հայրենիք, ինչպես դու բերեցիր հայրենիքից դեպի մեզ, եւ հույսով եմ, որ դեռ շատ ու շատ հանդիպումներ կլինեն քեզ հետ, լինի Միացյալ Նահանգներում, լինի Հայաստանում, որտեղ ես կարծում եմ, որ էքսպրես հերոստատեսությունը կձեռնարկի որևէ մի հետաքրքիր միջոցառում եւս կապված քո երաժշտական ուրեմն ստեղծագործական աշխարհի հետ, որպեսզի ներկայացնենք այն ծավալը, որ ունի Էդգար Գյանջումյանը որպես կոմպոզիտոր, որպես երաժիշտ, եւ ինչ խոսքը ծրագրի վերջում քո ուրեմն հրաժեշտի խոսքը մեր սիրելի հերոստատողին, եւ իմ կողմից եւ իմ հերոստատողի կողմից մեծ խնդրանք, որ ծրագրի վերջում մի գեղեցիկ երաժշտություն նվիրես մեզ բոլորիս։ Ես մեծ հույս ունեմ, որ երբևիցե կհանդիպենք երկիր մոլորակի երեսին, եւ ուզում եմ ձեզ վերջում նվիրել այս ստեղծագործությունը հավատա եւ աղոթիր։ Ինքս կատարեցի, հիմա էլ մեծ սիրով ձեզ համար կատարեմ։